Մի քանի լրացուցիչ հարց էլ՝ ավտոմեքենաների օնլայն վաճառք։ Այո։ Հնարավոր է օնլայն հարթակում։ Դա ինչ է, ոնց է հեշտացնում մարդկանց կյանքը։ Այ թեմայից կտրուկ փոխեցինք, այո, շնորհակալ եմ, որ անդրադառնում եք ներքին գործերի նախարարության թվայնացման օրակարգին, շատ կարևոր է մեզ համար։ Մենք հիմա ուրեմն այսպես որդեգրել ենք հանրային ծառայությունների հնարավորինս թվայնացման մոտեցում, դա տարածվում է ինչպես միգրացիոն գործառույթների վրա, քաղաքացիություն, կացության կարգավիճակներ, անձնագրավորում արդեն նշեցի, այնպես էլ հաշվառման քննական բաժինների ծառայությունների վրա, այո, եւ մեր այս ոլորտում գործարկած առաջին full այսպես պրոդուկտը կարող ենք համարել հենց car.gov.am կայքը, որի միջոցով գնորդը եւ վաճառողը մի քանի պարզ քայլերի միջոցով կարող են մեկը մյուսին փոխանցել տրանսպորտային միջոցի սեփականության իրավունքը։ Կարող եմ ուրախությամբ նշել, որ մենք արդեն 500-րդ գործարքը ունենք մեր հարթակի միջոցով, որ մարդիկ իրենց համակարգչի դիմաց նստած ուղղակի գնորդը եւ վաճառողը կարողացել են այդ գործարքը ամբողջությամբ իրականացնել։